Մենք 30 տարի անձավ ես, մազերս սպիտակացրել եմ այստեղ, հաճախորդի կորցնելու խնդիր կա, սովորել ենք մեկս մեկի, բոլորից գոհ ենք վերևից, մինչև ներքև, թե կուս մեր վարչապետից, բոլորից գոհ ենք, բայց այսօր մեր ընտանիքները թող չզրկեն հացից, անապորձրյա, հազիվ մի կերպ ծերծերին հասցնում ենք, աշխատող չունենք, ամեն մեկը իր պրոբլեմն ունի, հնիչի որ ամեն ինչ դարսացա կգնանք մի տարի կամ մի ամիս կմնանք, չենք կարա, հնարավոր չի, հենց դեք ուզ այսօր պետք է բացել մեր տոնավաճառը, մենք կանգնենք մեր աշխատանքին, վերջ, այդքանը կարանք ասենք, պահանջում ենք, խնդրում ենք, ժողովուրդ ջան, պահանջում ենք, խնդրում ենք, ոչ, մեր գործի, պահանջում ենք, խնդրում ենք, բարձաձայնենք. Դուք քանի տարի է որ այստեղ եք? Ես ուղի 30 տարի ստեղ աշխատել եմ, 30 տարի, ուղի, այո, ես ապրանք եմ վաճառում սեզոնային և ոչ սեզոնային, իմ ապրանքը ես նոր եմ բերել, վարկերով, այո, պլյուս դրան մեր միանգամից չի կարելի բռնել, ինչ որ վարչական տեսուչ 700-500 քանի հոգի ներսնա և ես ամբողջ փողոցի ընտանիքների դուրը փակեն, չհասկացանք, տնի դուրս անեն, մեզ սա մեր դուրնա ոչ թե վերադասի, ես ավելի շատ այստեղ եմ կյանքս անցկացրել, քան իմ տանը, բոլորս միաձայն բողոքում ենք, որ կարավարությանը, մենք խնդրում ենք, ուրիշ ոչ մի բան, թող մեզ ժամանակ տան, սարքեն, մենք կանք աշխատենք, ոչ մի օր չենք կարա տունը մնանք, ժողովուրդ, հիսա վարչուրա, որտեղից ենք մենք վարկերը միցում, պտա մեզ իմ կնիսկ է հանեն վաղը, թող մի մասը, մեր վերադասը գիտի ոնց անի, մի մասը փակի, մեկին ամեն ինչ կարգավորենք, մյուս մասը, կամ էլ մի րոպե, հլը լսեք, ամբողջ Հայաստանով ամեն ինչ իդեալականեր մենակ մնացել են, շատ ապահուված է եղել, ես 30 տարի ստեղ եմ էլ, մի օր մի վտանգ չենք տես այստեղից, այսօր ես ոնց է կապը մի անգամից մեր բոլորին դուրս են անում, ինչի համար, մտածում են մեր համար, այո, սեզոնափոխություն է, նոր պետք առև դուր անենք, ժողովրդին հանեք գցել են փողոցները, հետող կան մեր հարցերը լուծ են հենց հիմա, մի հատ վարչական տեսուչ կարող 1000 հոգու ընտանիքին դուր փակի։ Այո, շատ էլ լավ կա, մեր տնօրինությունը մտածելա և ասելա, որ այս կետերը իրանք չեն համաձայնվել, մենք մեր տնօրինության հետ ենք։ Չէ, նկատի ունեմ, այսպիսի իրավիճակ ես դեռ, եթե հաշվի մեզ այդ իրավիճակի հետ, կա այլ տարբերակ, ժամանակավորապես ուրիշտեղ ձեր ապրանքը։ Չկա, մենք ստեղից ենք, ում ուրիշտեղ չենք ընալու։ Մենք հանգիս մեր ստեղ հարցնա, մեր ընտանիքի հարցնա, որ մենք չենք կարմ, շտա անաշխատողը ես եմ, հիմա որ ես չաշխատեմ, ոչ կոմունալ կարամուծեմ, ոչ վարկ կարամուծեմ, ոչ էլ ինչ-որ մի բան, պետք է հետան մենք կախվենք, սյո էլ ուր, հետան կազնում եք բակու պրզնենք։